Գործընկերները սանընդհատ նշում են եւ վերում են հիմնավոր հանգամանքներ այն մասին, թե ինչու ենք մենք կարծում եւ հիմնավոր պնդումներ ունենք, ես կարծում եմ, որ ձեր հայտարարությունը քաղաքական բնույթի էր։ Ես ուզում եմ այդ հանգամանքներին ավելացնել եւս մեկը։ Տեսեք, այդ օրը, երբ որ դուք հրապարակեցիք այդ հայտարարությունը եւ ինչպես գործընկերս է սիրում ասել Արմանը Բաբաջանյանը, այդ մարտակոչը, այդ օրը ձեր վաղեմի ընկերոջ Արթուր Վանեցյանի դատական նիստի գործի քննության օրն էր։ Եվ կներեք, բայց նման զուգադիպությունները թույլ չեն տալիս մեզ որպես քաղաքական գործիչներ եւ առասարակ որպես բանական մարդիկ չմտածել, որ ձեր այդ կոչը քաղաքական էր։ Եվ ես ուզում եմ հետեւյալ հարցը տալ, էլի էլ ինչ պետք է լիներ, պարոն Վարդազարյան, որ մենք չմտածեինք, որ ձեր հայտարարությունը քաղաքական էր։ Հարգելի պատգամավորներ, երեք այս նիստից հետո, միջումից հետո, ես եւս մեկ անգամ ուսումնասիրեցի դատական օրենսգիրքը եւ ազգային ժողովի կանոնակարգ օրենքը։ Տեղեկացնում եմ ձեզ, որ Բարձրագույն դատական խորհրդի նախագահան, Բարձրագույն դատական խորհուրդը եւ դատական իշխանությունը հաշվետու չեն ազգային ժողովին։ Եվ հետեւաբար ես պարտավորություն չունեմ պատասխանելու քաղաքական բնույթի հարցերին։ Պատրաստ եմ պատասխանել բոլոր այն հարցերին, որոնք վերաբերում են այն տեխնացուներին, որոնց ներկայացնելու համար ես այսօր ներկայացել եմ ազգային ժողովին։ Խնդրում եմ չշփոթել, որ սա գլխավոր դատախազի կամ մաֆիայականների պաշտպանի տարեկան զեկույց չէ։ Ազգային ժողովի նիստերի դահլիճում 132 պատգամավորի կոչ է կանում չշփոթել դատախազի տարեկան զեկույցի հետ։ Դու գիտեք որտեղ է գտնվում։ Այո, ես առաջարկում եմ ձեզ կոռեկտության գծերը չհատել։ Ես որևէ կանոն, վարքագծի կանոն չեմ խախտել, որևէ շփոթմունք չունեմ։ Ես ունեմ զսպվածության սահման, եւ այդ զսպվածության սահմանը որևէ կերպ չեմ անցնելու, որքան է փորձեք ինձ դրդել դեպի քաղաքական քննարկում։ Ես ուրախ եմ, որ դուք հենց նոր ներկայացրեցիք, որ դուք ունեք ինչ-որ զսպվածության սահման։ Ուզում եմ հարցնել, ճիշտ ասած, հայտարարությունը անելիս ինչպես է գործել այդ զսպվածության սահմանը, եւ արդյոք այդ օրենսդրությունը դուք այսօր երեկոյան եք իմացել եւ նոր ծանոթացած եկել եք ազգային ժողով։ Որևէ կանոն, զսպվածության կանոն իմ կոչում, իմ հայտարարությունում ես չեմ խախտել։ Եվս մեկ անգամ երեկ ընթերցել եմ իմ կոչը եւ նորից գտնում եմ, որ որևէ կանոն զսպվածության իմ կողմից խախտված չէ, եւ հետեւաբար այլևս ասելիք չունեմ այս հարցի վերաբերյալ։ Ես հարց չեմ տալու ձեզ, որովհետեւ ինչպես հասկացա, դուք արդեն ընդունել եք, որ ձեր հայտարարությունը քաղաքական է եւ մեր բոլոր հարցերը քաղաքական են եւ չեք պատասխանելու մեր հարցերին, բայց մի բան ավելացնեմ, որ երբ դուք ասում եք, որ քաղաքացիները ձեզ մոտենում են, շփվում եք քաղաքացիների հետ, իդեպ ասեմ, մեզ մոտենում են քաղաքացիներ ձեր այդ առած հայտարարությունից հետո, որը սթափեցման կոչ էր եւ ըստ որի պետք է իրավիճակը ավելի մեղմվեր։ Մոտենում են քաղաքացիներ եւ ասում են, երբ է լուծվելու մեր դատավորների, դատարանների հարցը։ Բայց ես ամեն դեպքում նաեւ ուզում եմ ասեմ, որ ես ունեմ համոզմունք, որ անկախ ամեն ինչից մեր դատական համակարգում կան եւ մնացել են իրենց խղճով որոշումներ կայացնող դատավորներ, որոնց ես շնորհակալություն եմ հայտնում։ Բայց միևնույն է, խնդիրը չի լուծվել, միևնույն է, խնդիրը կա, գնալով ավելի է խորանում, որովհետև նույն այդ քաղաքացիները մեզնից պահանջում են, որ լուծվի դատարանների հարցը, որովհետև հասկանում են, որ դա է միակ խոչընդոտը այսօր մեր երկնում։ Պարոն Հակոբյանը նշեց, որ հարց չի տալիս, այդպես պատճառով չեմ պատասխանում հարցին։ Շատ լավ է, գովելի է, որ դուք Երևանից հետո կատարել եք ձեր տնային աշխատանքը, վերընթերցել եք դատական օրենսգիրքը, ազգային ժողովի կանոնակարգ օրենքը։ Ինչ եք կարծում ձեր այդ հայտարարությամբ, որպես ԲԴԽ նախագահ, դուք նպաստել եք, որ դատական իշխանության հեղինակությունը ավելի բարձրանա, թե հակառակը, նպաստել եք, որ դատական իշխանության հեղինակությունը
եւ վստահելիությունը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մոտ ավելի նվազի։ Շատ կարևոր հարց բարձրացրեցիք։ Վստահ եմ, որ իմ կոչից հետո դատական իշխանության հեղինակությունը միանշանակ բարձրացել է եւ ոչ միայն իմ կոչը, այլ այսպիսի մի միտք հայտնեմ։ Այս երկու տարվա, վերջի երկու տարվա ընթացքում, ինչ ես զբաղեցնում եմ բարձրագույն դատական խորհրդի նախագահի պաշտոնը, ես վստահաբար կարող եմ պնդել, որ այս երկու տարվա ընթացքում ձեր իշխանության օրոք դատական իշխանությունը իրապես անկախացել է եւ փոխանակ այդ անկախության դրական արդյունքները դուք այսօր գովելի համար եք, դուք վերցնում եք 1-2 միջդատական վարույթի գործ, որի վերաբերյալ կարծիք եք կազմում ամբողջ դատական համակարգի վերաբերյալ։ Տեսեք, պարոն Վարդազյան, որ ուզում եք, լավ էլ ստացվում է։ Նույնիսկ դուք արդեն շեշտեցիք, որ դրական արդյունք է գրանցվել եւ մեր իշխանության եւ մեր իշխանության օրոք դատական իշխանությունը ձերից խոսքերով անկախացել է։ Այո, դուք ճիշտ եք, դատական իշխանությունը անկախացել է կառավարող ուժից, քաղաքական մեծամասնությունից, բայց արդյոք դատական իշխանությունը անկախացել է բոլոր այլ ուժերից, այլ ստվերային շրջանակներից? Այդ դա է շատ կարևոր հարց։ Արդյոք դատական իշխանությունը անկախացել է մանկության ընկերների կապերից? Արդյոք դատական իշխանությունը անկախացել է փողի, ստվերային գործարքների կապերից? Վստահաբար պնդում եմ, որ դատական իշխանությունը իրապես անկախ է, եւ արձանագրենք հետեւյալ փաստը, որ ոչ ոք Հայաստանի Հանրապետությունում, ինձանից սկսած, որևէ քաղաքական ուժ, դա լինի իշխանություն թե ընդդիմադիր ուժ, որևէ ընկերական հարաբերություններ չեն կարող ազդել դատավորների կողմից որոշում կայացնելու վրա։ Նույնիսկ նման փորձերը կանխվում են շատ սկզբնական փուլում, եթե այդպիսիք լինում են։ Միակ, ես նկատում եմ դատական իշխանության վրա, այս պահին կարող եմ արձանագրել հետևյալը, այս պահի դրությամբ, դա հետևյալն է, հանրային ճնշում, որը որ և գովելի է, և ունի իր մեջ որոշակի պրոբլեմներ։ Հանրային արդարադատություն, դատարանի առջև կանգնած ժողովրդի լոզունգները չեն կարող նպաստել որևէ կերպ արդարադատության իրականացմանը։ Այդ իսկ պատճառով իմ հանրային խոսքերից մեկի ժամանակ նշել եմ, որ ջինը արդեն դուրս է եկել սրվակից, այլևս հնարավոր չէ ջինը հետ մտնել այդ սրվակի մեջ։ Դատական իշխանությունը իրապես անկախ է, եւ չկա Հայաստանում որևէ անձ, որը կարող է դատավորին հանձնարարություն տալ ինչ-ինչ պատճառներով։ Սա միայն իմ արձանագրումը չէ, սա ամբողջ դատական համակարգի, դատական իշխանության եւ իմ գործընկերների արձանագրումն է, եւ ես հպարտանում եմ դրանով, այս բարձր ամբիոնի մոտ կանգնած ես կարող եմ սա նորից եւս մեկ անգամ պնդել։ Չկա Հայաստանում մեկ մարդ, որը կարող է դատավորին հանձնարարություն տալ։